Իլհամ Ալիևը երկրից փախցրել է իր դուստրերին, ուշագրավման հրամասներ, հարգելի հեռինակիցներ, ինչպես գիտեք, Ադրբեջանը չի դադարում օր-օրի զարմացնել իր ստորությամբ և անմարդկային դաժանությամբ, ինչպես նաև գործելավ ոճով։ Ադրբեջանը գիշերը օգտագործել է ըստ այս պահի տվյալների ֆոսֆոր պարունակող զենք, որն ունի քիմիական զենքի տարեր։ Դա անում է քաղաքացիական բնակավայրերի հարևանությամբ գտնվող անտառների նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հրատապ քննության արդյունքներով, Արցախի մարդու իրավունքների պաշտպանի փաստահավաք աշխատանքներով հաստատվել է ոչ միայն այս փաստը, այլև պարզվել է, որ անտառներում թե ցերեկային ու թե գիշերային ժամերին զինված հարձակումներից պատասպարվում են նաև խաղաղ բնակիչները։ Այսինքն, զանգվածային ոչնչացման բնույթի այս զինատեսակը ներկայում ադրբեջանական զինված ուժերի կողմից օգտագործվում է շրջակա միջավայրի ու նաև քաղաքացիական բնակիչների դեմ։ Դրա կիրառությունը նման պայմաններում առնվազն միջազգային իրավունքի ակնհայտ արգելքների ներքո է եղել։ Բացի այդ, հոկտեմբերի 30-ին տեղեկություն ստացվեց, որ Ադրբեջանը հերթական անգամ հարձակվել է Հայաստանի տարածքին և սպառնացել վերջինիս տարածքային ամբողջականությանն ու անվտանգությանը։ Հիշեցնենք, որ տեղեկություն տարածվեց, որ այսօր Սյունիքի մարզում կապանի ուղղությամբ մարտական գործողությունները եղել են Ադրբեջանի զինված ուժերի հրետանային միջոցների կրակով, որոնք վերջիներս արձակել են գյուղի և տեղանքի վրա։ Կան կոնկրետ հետևանքներ։ Բարեկամներ, կարճ հիշեցնենք, որ ընդամենը վերջերս Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության այն պնդումները, թե իբրև Հայաստանի տարածքից Ադրբեջանի բնակավայրերի հրթիռակոծությունը իրականացվել, առնվազն սուտ և ապատեղեկատվություն է որակել։ Նա ասել է, կարծում եմ Ադրբեջանի պաշտպանության նախարարը իր խորը զինվորական գիտելիքներով խառնել է մարտական գործողությունների ընդլայման գոտին, որը ներառում է նաև Հայաստանի Հանրապետությունը։ Ադրբեջանը դեռևս օրեր առաջ Վարդենիսի բնակավայրերը հրետանակոծել է, օգտագործելով ծանր հրետանի և անօթաչու թռչող սարքեր։ Եթե դա Ադրբեջանի արտգործ նախարարության համար ընդլայնում չէ, ապա թող մասնագետները եզրակացություն անեն։ Նրա խոսքով Հայաստանի տարածքից Ադրբեջան որևէ հեռահար հրթիռակոծություն կամ հրետանակոծություն չի իրականացվել դեռևս։ Իսկ եթե Ադրբեջանի զինված ուժերի համար Ստեփանակերտը, Մարտունին, Հադրութն ու այլ բնակավայրերը թույլատրելի մարտական գործողությունների անցկացման վայր է, ապա Ադրբեջանի համար սարսափելի հետևանքներ են լինելու, ասել էր նախարար Տոնոյանը։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնենք, որ արդեն ընդամենը մի քանի օր առաջ Ադրբեջանը նորից համարձակություն ունեցավ թիրախավորելու արդեն բուն Հայաստանի Հանրապետության տարածքը, ինչինի պատասխան Դավիթ Տոնոյանը կրկին ասաց, որ այսուհետ եթե նորից լինեն նմանատիպ գործողություններ, ապա պատասխանը լինելու է շատ հզոր և ինչ-որ առումով նաև անհամարժեք։ Այլ կերպ ասած, հայկական կողմը Դավիթ Տոնոյանի գլխավորությամբ վերջին զգուշացումը տվեց Ադրբեջանին, սակայն վերջիններս բնականաբար դա ևս չհասկացան և արդեն հոկտեմբերի 30-ին հրետանակոծեցին Հայաստանի Հանրապետության տարածքը, մասնավորապես Սյունիքի մարզում գտնվող Կապան քաղաքը, ուղղություն ավելի ճիշտ ոչ թե բուն քաղաքը, այլ Կապանի ուղղությամբ։ Արծրուն Հովանեսյանը նշել էր, այսօր Կապանի ուղղությամբ մարտական գործողությունները եղել են և Ադրբեջանի զինված ուժերի հրետանային միջոցներից կրակի արձակվել, կան կոնկրետ հետևանքներ։ Բարեկամներ, ավելենք նաև շատ կարևոր մեկ այլ տեղեկություն, ինչպես գիտեք, հոկտեմբերի 30-ին կայացավ Հայաստանի արտգործնախարարի և Ադրբեջանի արտգործնախարարի հանդիպումը Ժնևում։ Այդ հանդիպումը տևեց ավելի քան 6 ժամ, սակայն հանդիպումից հետո
Ոչ մի, թերևս արտարոց որևէ բան տեղի չունեցավ։ Միսկի խմբի համանախագահների հետ հանդիպման արդյունքում պայմանավորվածություն ձեռք բերվեց չթիրախավորել խաղաղ բնակչությանն ու ոչ ռազմական օբեկտները։ Սիրելի երեկիցներ, ինչպես գիտեք, սա Ադրբեջանի համար հերթական անիմաստ և սուտ հայտարությունն է, քանզի չի բացառում, որ նրանք այդ հայտարությունից ընդամենը ժոպեներ անց նորից արդեն խոսած լինեն որևէ քաղաքացիական բնակչության տարածք կամ որևէ մի հատված, որտեղ որ բացարձակապես գոյություն չունեն ռազմական օբյեկտներ։ Այս ամենը հաշվի առնելով և գիտակցելով, որ Հայաստանը շատ կոնկրետ պատասխան կարող է տալ, չմոռանանք, որ ընդամենը օրեր առաջ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը նշեց այն քաղաքներու և այն ռազմական օբյեկտները, որտեղ որ լինելու են մեր թիրախները։ Այդ ամենը հաշվի առնելով Իլհամ Ալիևը լուրջ հետևությունները արել և չսպասելով հետագա զարգացումներին միանգամից սկսել է մտածել սեփական դուստրերի առաջի հերթի դուստրերի անվտանգության մասին։ Ասում են, որ նա սկզբից ցանկացել է նրանց ուղարկել Անկարա, Թուրքիա, սակայն այդ տեղանքը նույնպես նրա համար բավարար չափի վստահելի չի եղել, ինչի հետևանքով, որքան էլ որ տարօրինակ է, Իլհամ Ալիևը իր դուստրերին փորձել է ուղարկել ԱՄՆ կամ Ռուսաստան։ Դեռևս պարզ չէ, նա արդեն հասրել է դա անել թե ոչ, սակայն ադրբեջանական արդեն մի շարք ընդդիմադիր լրատվականներ գրել են, որ Իլհամ Ալիևը պարզապես խուճապի մեջ է և ամեն պահի մտածում է, որ կարող է սեփական ընտանիքի հետ կատարվի անկանխատեսելի և կյանքի և առողջության համար խիստ լուրջ սպառնալիքներ։ Ինչևէ, հուսանք, որ այս ամենը իսկապես կլինի իրականություն, ոչ թե կլինի իրականություն այն, որ նա կփախցնի իր դուստրերին, այլ այն, որ Ալիևը ի վերջո կհասկանա, որ այս վտանգը առկախված է նաև իր կոնկրետ հենց իր ընտանիքի գլխին, և վաղ թե ուշ նա ստիպված է լինելու պատասխան տալ ոչ միայն Հայաստանի, Արցախի մոտ, այլ նաև սեփական ճնշված և պարտված ժողովրդի առջև։ Քանզի որքան էլ որ Ադրբեջանը տարածքներ վերցնի այս օրերին, միևնույն է, մենք վաղ թե ուշ հաղթելու ենք, և այդ հաղթանակը լինելու է ուղղակի դժողք Ալիևի ընտանիքի համար։ Բոլոր դեպքերում մենք պետք է միշտ պահենք զգոնությունը, ոչ մի դեպքում չպետք է թերագնահատենք թշնամուն, և պետք է հնարավորինս լինենք համախմբված, և միայն այդ պարագայում կարող ենք հասնել վերջնական ու գերնպատակին։ Շնորհակալություն։